Ֆիլմաշարը նվիրվում է Հայաստանի անկախության 10-ամյակին։ Պատմության ընթացքում մարդկային հասարակությունն անցել է զարգացման տարբեր աստիճաններ՝ նախնադարյան մարդկային հոտ, տոհմ, ցեղ, ցեղային միություն և ի վերջո բարձրագույն աստիճանը՝ պետականություն։ Երբ ենք մենք հայերս հասել պետականության աստիճանի։ Հայկական լեռնաշխարհում պետականության սկզբնավորման ժամանակ այսօր դժվար է միանշանակ որոշել։ Խնդրի լուծումը բարդանում է նրանով, որ մենք չունենք այսօր վերծանված հնագույն արձանագրություններ։ Մեր ունեցած հնագույն արձանագրությունները, որոնք կարող ենք դասակարգել որպես իսկական իմաստով գիր, դեռևս վերծանված չեն և վերաբերում են Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակին։ Մեր հիմնական տեղեկությունները հայկական լեռնաշխարհում պետականության վերաբերյալ քաղում ենք օտար աղբյուրներից։ Հնագույն տեղեկությունները, որոնք հասել են մեզ և այսօրվա դրությամբ կարող ենք որոշակիորեն փաստել, դրանք առնչվում են Քրիստոսից առաջ 28-րդ դարին։ Քրիստոսից առաջ 28-ից 22-րդ դարերի իրադարձությունները հիշատակված են գտնում շումերական սեպագիր արձանագրություններում, որոնք վկայում են, որ նշված ժամանակաշրջանում հայկական լեռնաշխարհում գոյություն է ունեցել հնագույն մի պետականություն Արատտա անունով։ Դատելով շումերական սկզբնաղբյուրներից Արատտան եղել է թեոկրատական միապետություն։ Թեոկրատիան պետական կառավարման այն ձևն է, երբ հոգևոր ու աշխարհիկ ամբողջ իշխանությունը կենտրոնացված էր հոգևոր դասի ձեռքին։ Երկրի գլուխ էր կանգնած քրմապետը, որը միաժամանակ նաև արքան էր։ Քրմապետ արքային կից երկրում գործում էր ավագների ժողովը։ Դա բարձրագույն խորհրդակցական ժողովն էր, որի հետագա շարունակությունը մենք տեսնում ենք Հայաստանի պատմության հետագա դարերում աշխարհաժողովի տեսքով։ Բացի քրմապետ արքայից և նրան կից գործող ավագների ժողովից, մենք տեսնում ենք պետականության մի շարք հետաքրքիր այլ երևույթներ ևս Արատտայում։ Մասնավորապես շումերական աղբյուրները հիշատակում են, որ երկրում գոյություն ուներ կառավարչի պաշտոնը, որը համեմատելի է հետագա միջնադարյան Հայաստանի հազարապետի պաշտոնին և, եթե համեմատենք այսօրվա պետական կառույցներին, վարչապետի պաշտոնին։ Երկրում հիշատակվում են նաև պետական այլ պաշտոնյաներ, մասնավորապես հիշատակվում են հարկահանները, հիշատակվում են վերակացուները, ինչից կարելի է եզրակացնել, որ Արատտայում որոշակի բարձր մակարդակի էր հասել պետական կառավարումը և հասարակության կյանքի բոլոր ոլորտները գտնվում էին պետական վերահսկողության շրջանակներում։ Ըստ շումերական աղբյուրների, Արատտայում բոլոր պաշտոնյաները քրմական դասի ներկայացուցիչներ էին, այդ թվում նաև միակ ռազմական արշավանքը ներկայացրած ռազմական առաջնորդը, որը ևս քուրմ էր։ Այլ կերպ ասած, մենք տեսնում ենք թեոկրատական պետության դասական մոդելը Քրիստոսից առաջ 28-րդ դարից սկսած և այդ ժամանակաշրջանում մենք տեսնում ենք, որ նույնպիսի թեոկրատական կարգեր են գոյություն ունեցել Եգիպտոսում, Շումերում, նույն ժամանակաշրջանում։ Հատուկ ուշադրության է արժանի այն հանգամանքը, որ չնայած Շումերի և Արատտայի միջև գոյություն ունեցած հակասություններին, շումերական աղբյուրներում Արատտան անընդհատ կոչվում է Սուրբ օրինաց երկիր։ Արատտա անվան վերաբերյալ լեզվաբանների շրջանում հայտնվել են մի քանի մեկնաբանություններ, մի քանի տեսակետներ, որոնցից առավել հավանականը հենց Արթա արմատն է հնդեվրոպական, որը նշանակել է Սուրբ օրենք, Սուրբ կարգ և թերևս սա անմիջականորեն կապվում է շումերական աղբյուրներում Արատտա երկրին տրված Սուրբ օրինաց երկիր Մագդիրի հետ։ Բացի այս Մագդիր պատվանունից, չափազանց հետաքրքիր է այն հանգամանքը, որ ըստ շումերական հնագույն միջագետքյան պատկերացումների անմահության խորհուրդը պահվում էր Արատտա երկրում, հայկական լեռնաշխարհում, և անմահությանը հասնելու համար հին արևելյան գլխավոր հերոսը Գիլգամեշը ճանապարհ է բռնում դեպի Արատտա։
Անմահության հասնելու համար ճանապարհը անցնում էր Եփրատ գետի հովտով, ճանապարհին նա հաղթահարում է Մաշու կամ Մասու լեռնաշղթան, այնուհետև անցնում է Մութ ու Խավար աշխարհով, որից հետո դուրս է գալիս Դրախտ աշխարհ եւ գտնում է անմահության ծաղիկը։ Չափազանց հետաքրքիր է այն հանգամանքը, որ հին արևելյան դարաշրջանին հաջորդած անտիկ ժամանակաշրջանում Գիլգամեշին անմահության որոնման սյուժեի մեջ փոխարինում է անտիկ աշխարհի գլխավոր հերոսը Ալեքսանդր Մակեդոնացին։ Թեպետ Մակեդոնացին երբևէ մուտք չի գործել իրականության մեջ Հայաստան, սակայն մակեդոնացու մասին ստեղծված վեպում, որը արդեն գրի է առնվել Քրիստոսից առաջ 240 թվականին, որպեսզի Մակեդոնացին հասնի անմահության ծաղկին եւ ստանա անմահություն, նա անցնում է նույն ճանապարհը, ինչ որ ժամանակին անցնում էր Գիլգամեշը։ Եվ երբ որ համեմատում են Գիլգամեշի անցած ճանապարհը Մակեդոնացու ճանապարհին, տեսնում ենք բացարձակ համապատասխանություն։ Գիլգամեշը բռնում է ճանապարհը դեպի Արարատա, Մակեդոնացին ըստ հունական վեպի բռնում է ճանապարհը դեպի հայոց աշխարհ։ Մակեդոնացին գնում է դեպի ակունքները Եփրատի եւ Տիգրիսի, ինչպես Գիլգամեշն էր ժամանակին գնացել Եփրատի հոսանքով դեպի ակունքները։ Գիլգամեշը անցնում է Մասու կամ Մաշու լեռները, Մակեդոնացին անցնում է Մասիս լեռնաշղթան, որը համադրելի է Հայաստանի հարավը եզերող Մասիուս կամ Մասիոն լեռներին։ Այնուհետև, ինչպես Գիլգամեշը, այնպես էլ Մակեդոնացին անցնում են Սև ու Մութ աշխարհով, որը անդրաշխարհի սիմվոլիկան է ներկայացնում, եւ ապա դուրս են գալիս Դրախտ աշխարհ։ Արարչագործության եւ անմահության որոնման սյուժեներից բացի, չափազանց հետաքրքիր է, որ Արարատա երկրի հետ է կապվում նաեւ համաշխարհային ջրհեղեղի մասին մեզ ասած ամենավաղ պատմությունը։ Դեռևս 1872 թվականին անգլիացի երիտասարդ ու տաղանդավոր արևելագետ Ջորջ Սմիթը վերծանեց համաշխարհային ջրհեղեղի մասին բաբելոնյան պատմությունը, որը իր բոլոր մանրամասներով նույնանում էր աստվածաշնչյան ջրհեղեղի պատմության հետ։ 1914 թվականին հայտնաբերվեց ջրհեղեղի պատմության ամենահին գրառումը, շումերական գրառումը, որում դժբախտաբար վնասվածության պատճառով բացակայում էր այն տեղանքի անունը, որտեղ հանգրվանել է ջրհեղեղից փրկող տապանը։ Բարեբախտաբար հետագայում հայտնաբերվեց եւ 1952 թվականին առաջին անգամ լույս տեսավ, իսկ հետագայում լրացումներ նաեւ տեղի ունեցան շումերական մեկ այլ բնագիր, որը գալիս էր լրացնելու 14 թվականին հայտնաբերված բնագրի տեղեկությունները եւ որում բառացիորեն նշվում էր Արարատայի մասին, որ Արարատան էր այն տեղը, որը կանգուն մնաց ջրհեղեղի մեջ այն ժամանակ, երբ ջրհեղեղը սրբեց ամեն բան։ Այսինքն շումերական աղբյուրների Արարատան լիարժեքորեն համապատասխանում է աստվածաշնչյան Արարատին։ Կարևոր է, որ շումերական աղբյուրները մեզ են հասցրել տեղեկություններ Արարատայում պաշտվող աստվածությունների մասին։ Մասնավորապես դրանցից մենք իմանում ենք, որ Արարատայի հովանավոր գլխավոր աստվածությունը համարվել է Դումուզի աստվածը։ Ընդհանրապես հին աշխարհում շատ տարածված է այն երևույթը, որ Աստծուն կոչում էին ոչ թե իր հենց տեղական անունով, այլ ամեն մի ժողովուրդ կոչում էր իր համարժեք Աստծո անվամբ թարգմանելով։ Դումուզին շումերական աղբյուրներում համապատասխանում է հունական Օրիոնին եւ հայկական Հայկ աստվածությանը։ Այսինքն Արարատայի հովանավոր աստվածը Հայկ աստվածն էր։ Հետագայում մեր ժողովրդի մեջ մեծարվում էր իբրև անվանադիր նահապետ, որից ծագել է մեր ազգը։ Չափազանց կարևոր մեկ այլ տեղեկություն ևս պահպանել են շումերական աղբյուրները, որը չի պահպանվել հայկական ավանդություններում։ Մովսես Խորենացին վկայակոչելով Մարաբասկատինայի Մատյանը իր պատմության սկզբում հաղորդում է չափազանց կարևոր տեղեկություն հայերի ծագման մասին։ Ըստ այդմ, աստվածներից առաջինները ահեղ էին եւ երևելի մեծամեծ գործերի պատճառ, մարդկության սկիզբ
եւ նրանցից առաջ եկավ հսկաների սերունդը եւ այդ հսկաներից մեկն էր եւ մեր նահապետ Հայկը։ Ուշադրություն դարձնենք այս հանգամանքին, առաջին աստվածներից առաջ եկան հսկաները, որոնցից մեկն էր մեր Հայկ նահապետը։ Բնականաբար հարց է առաջանում, առաջին աստվածներից որ մեկի որդին էր մեր նահապետը։ Հարցի պատասխանը չունենք հայկական աղբյուրներում, փոխարենը բարեբախտաբար այն պահպանվել է շումերական աղբյուրներում։ Դումուզի Հայկ Աստվածը Հայա Աստծո որդին էր, եւ Հայա Աստվածը ըստ պահպանված տեղեկությունների այն Աստվածն էր, առաջին 7 աստվածներից իմաստնագույնը, որը հիմք դրեց մարդկային ցեղին եւ շատ հետաքրքիր մի մանրամասն։ Նա էր, որ կավից Աստծո պատկերով եւ նմանությամբ ստեղծեց մարդկային ցեղը։ Այս տեղեկությունը, որ գրի է առել շումերական աղբյուրը, մեզ հասել է եւ թվագրվում է Աստվածաշնչի գրի առնվելուց ավելի քան 1000 տարի ավելի վաղ։ Հայա Աստվածը հնագույն միջագետքյան աղբյուրներում հայտնի է բազմաթիվ պատվանուններով, որոնցից է Էնկի, որ թարգմանվում է տիրակալ երկրի, Նուդիմուտ, որ թարգմանվում է արարչագործ, արարչաստեղծ եւ այլն։ Այսպիսով շումերական աղբյուրների շնորհիվ մեր առջև բացվում է հայոց ծագումնաբանության կարևոր եւ մոռացված էջերից մեկը, որի համաձայն մենք հայերս սերել ենք արարչագործ Հայա Աստծուց, որի որդին էր Հայկ նահապետը եւ որի անունով էլ կոչվեց մեր ժողովուրդը։ Հնագույն արձանագրություններում մենք հանդիպում ենք երկրանունների գրության երկու տարածված ձև։ Դրանցից մեկում ուղղակի հնչյունային գրությամբ գրվում էր երկրանունը, մեկ այլ ձև, որ նույնպես շատ տարածված էր, երկրանվան փոխարեն նշվում էր նրա գաղափարագիրը, գաղափարանշանը։ Շատ հետաքրքիր այն հանգամանքը, որ մենք Արատտա անունը երբեմն տեսնում ենք գրված Սուբուր կամ Շուբրիա երկրանվան գաղափարանշանով, որը նույն Հայա երկիրն է, երկլեզու արձանագրություններում Շուբուր Շուբրիա անվանը համապատասխանում է Հայա երկիրը եւ նույն Շուբուր երկրին համապատասխանում է նաեւ Արմանի Արմե երկրանունը։ Եվ պատահական չէ, որ մասնագիտական գրականության մեջ շատ հաճախ Արմե Շուբրիա բաղադրյալ ձևով է նշվում այդ երկիրը։ Այսինքն տվյալ դեպքում մենք ունենք շատ հետաքրքիր մի փաստ։ Արատտա անունը փոխարինվում է հաճախ Շուբուր, Հայա եւ Արմանի երկրանուններով, ինչը ցույց է տալիս, որ այս անվանումները մեկ երկրին, միևնույն ժողովրդի երկրին տրված տարբեր անվանումներ են, եւ այս անվանումները մեզ են հասել Քրիստոսից առաջ 28-ից մինչև 22-րդ դարերում արձանագրված վիճակում։ Առաջին անգամ 28-րդ դարում Արատտան, այնուհետև 26-րդ դարից սկսած Հայան եւ Սուբուր կամ Շուբուրը, իսկ 24-րդ դարից սկսած Արմանի երկրանունը։ Ամփոփելով այսօրվա մեր ունեցած տեղեկությունները, կարող ենք նշել, որ հայկական լեռնաշխարհում առաջին պետականությունը արձանագրված հիշատակվում է Քրիստոսից առաջ 28-րդ դարից սկսած։ Այն եղել է իր կարգերով թեոկրատական միապետություն, իր կայացած պետական համակարգով։ Համակարգի գլուխ կանգնած էր քրմապետ արքան, քրմապետ արքային կից գործում էր բարձրագույն խորհրդակցական ժողովը, ավագների ժողովը։ Երկրում երկրի տնտեսական ոլորտը կառավարում էր կառավարիչը եւ հայտնի են նաեւ մի շարք պաշտոնյաներ, ռազմական արշավանքը իրականացնողը, որ հետագա Հայաստանի սպարապետի նման մի պաշտոն պետք է լիներ, հարկահավաքներ, վերակացումներ եւ այլն։ Քրիստոսից առաջ 28-րդ դարում տեսնելով պետականության զարգացման նման բարձր մակարդակ, նման կայացած համակարգ, ինչ խոսք չի կարելի ենթադրել, թե պետականությունը ստեղծվել է հենց կարճ ժամանակում, անմիջապես առանց նախապատմության եւ կարելի է եզրակացնել, որ մինչև Քրիստոսից առաջ 28-րդ դարը, մինչև շումերական աղբյուրներում հիշատակվելը, պետականությունը Հայաստանում պետք է որ անցած լիներ զարգացման որոշակի եւ բավականին երկար բազմադարյան ճանապարհ, ուստի եւ պետականության ծնունդը հայկական լեռնաշխարհում
կարելի է թվագրել Քրիստոսից առաջ 4-րդ հազարամյակի երկրորդ կեսով։ Իսկ Քրիստոսից առաջ 4-րդ հազարամյակի երկրորդ կեսը հենց այն ժամանակաշրջանն է, երբ ծնունդ են առել համաշխարհային պատմության մեջ մինչ օրս հայտնի հնագույն պետականությունները՝ Եգիպտոսը եւ Շումերը։ Այսինքն օտար աղբյուրների տեղեկությունների հիման վրա որոշակիորեն այսօր կարելի է պնդել, որ հայկական լեռնաշխարհում մարդկային հասարակության կազմակերպման բարձրագույն ձևին պետականությանը հասել են մեր նախնիները դեռևս Քրիստոսից առաջ 4-րդ հազարամյակի երկրորդ կեսին եւ մեր պետականությունը հասակակից է աշխարհի հնագույն պետականությունների։